Իբանանահայ սերունդներու հայաբավանման գործընթացի շարունակությունը երաշխավորելու առաջատրանքով, աշակերտներուն համար ավելի բացշատ և արդիական պայմաններ ստեղծելու նպատակով, Բուրջամուտի մեջ օրեոր ավելի ցայտուն կդառնա ներկայությունը ազգային միացյալ վարժարանին, որում բացումը նախատեսված է կատարել հայոց ցեղասպանության հարյուրամյակի առիթով։ Ազգային միացյալ վարժարանին հիմնարկելը դեպի ունեցավ 24 մայիս 2009-ին, Մեծիդան ընգիրիկ և Արամ այբ կատողիկոսին ներկայությամբ և հովանավորությամբ։ Անգեի հետ վարժարանը Բուրջամուտի մեջ հետս հետ է պայծ ստանալով իր վրա հրավիրեց բոլորին ուշադրությունը։ Վարժարանի մասին հավելյալ տեղեկություններ ունենալու միտումով այսօր ազդակի հարգին դակ հյուրընկալենք ուսումնական խորհուրդի ատենապետ դոկտոր Յակոբ Յակոբյանը։ Բարի եկած է։ Ինչպես և ինչ անհրաժեշտություն է մղված ծնունդ առավ նման միացյալ վարժարան մհիմներու գաղափարը։ Ուրեմն նախասեմ, որ ազգային միացյալ վարժարանի միտքը, գաղափարը նոր չէ, դասնամյակների վերկորություն ունեցող գաղափար մնե, հետս հետը սկսած է ավելի զարգանալ, փիվերանալ և մինչև որ վերջին դարիներու ընթացքին հասավ գործնականացումի հանքրվանը։ Ուրեմն այսօր մենք գործնականացման հանքրվանն է, որում վրա աշխատենք և ուրեմն կփորձենք դրոցը ամիջապես ունենալ։ Անհրաժեշտությունը հիմնական կարիմը պատճառներ կան, առաջինը ուրեմն կվերաբերի ֆիզիկական կառույցի իմաստով։ Մեր ազգային վարժարանները, հատկապես այս պարակային պիտի կենտրոնանամ Բուրջամուտի ազգային վարժարաններու վրա, այս վարժարանները շուրջ տարմը ոմանք ավելի քիչ, բայց ձարարած են մեզի և լավակույնը դրամատված են, բայց մեր կառույցները սկսած են մաշին, իմնալ, և այդ առումով անհրաժեշտ է ունենալ կառույցը, որը կկորացնե պետք եղած ժամանակակից պահանջները։ Հիմնական պատճառներն մեկը ուրեմն կառույցն է։ Երկրորդ հիմնական պատճառը գտնանք ասել նախ այդ կառապարն է, որ այս նոր դպրոցը չէ։ Նոր դպրոցը չէ այդ իմաստով, որ բնական շարունակությունն է այդ պլյուս բոլոր ազգային վարժարաններում, և որպես բնական շարունակություն անշուշտ հոն նաև առիթ մնա մեզի, որ մենք մեզ վերանորոգենք, և այն արժեքները, որ ազգային վարժարանները բարձր պրնած են միշտ, այդ արժեքները դեղատրենք նոր հունիմը մեջ, որպեսզի կարողանանք անոնք պատշաճեցնել վաղվան ժամանակաշրջաններում։ Եվ երրորդ պատճառը հիմնական գավված ասոր հետ ուղագիրորեն, երկրորդին հետ այդ է, որ եթե մենք որպես հավաքականություն, որպես ազգ գուզենք կորադևել, հիմնական է, որ սկսինք դպրոցեն։ դպրոցն է, որ պիտի օգնեմ ազի, որ մենք որպես ազգ կորադևենք և շարնակենք։ Եվ այս իմաստով նույն պանը եթե գնենք և չենք պատշաճեցնել մեր, ասենք, վաղվան ժամանակաշրջաններում, ուրեմն ինքնապերապար կդառնանք ժամանակավեպ և դուրս կմնանք այսպես ասած խաղեն։ Լավ իր լավով մենք մեզ վերանորոգենք և այդ ձևով դիտենք ուրեմն մեր վաղվան կատարելիք հանձնարությունը և բարդականությունները։ Դպրոցը արդեն հստակ է, որ Բուրջամուտի մեջ, Բուրջամուտի քիչմը սահմանին վրա մարմին առած է, բավական իր դեղը գրաված է։ Ոսինք մենք այդ դպրոցի մասին իբրև կարույց, ինչ պայմաններով դպրոցը գոժդվի գոր և արդյոք աշխատանքները, որ 2009-ի վեր ընթանանգոր, ուր հասած են, որ հանգրվանին ասած են, շինարարական աշխատանք։ Ուրեմն շինարարական, որպես գարույց, որպես արդակին գարույց ասենք շենքին, արդեն աշխատանքները ավարդած են։ Ուրեմն աշխատանքները հիմա ներքին ասենք, ներքին գավորման մեջ են, ներքին աշխատանքներ են, էլեկտրականություն և այլն, այս տեսակի աշխատանքներ են, որ գնախարեսվի այս դարվան ընթացքին 2015-ի շրջանին, ասենք 2015 տարի շրջանին ավարդին։ Ուրեմն մենք նախատեսած ենք գարույցի բացումը 2015, ինչպես նախապանի մեջ ասիք, ուրեմն հարյուրամյակի առիթով, ուրեմն հարյուրամյակի սեմին մենք պիտի ունենանք այս գարույցը իր բացումը։ Ուրեմն դպրոցի բարակային անշուշտ դարավին հոն աշխատանք կա և մենք նախատեսենք
բացումը 2016-17 եւ անգեյետ։ Ուրեմն հիմնական ասիգա, այսինքն բանի գարույցի իմաստով բավական դեր գտրած են գարտեն եւ գմնա կորձին մանրամասնությունները։ Լավ, քիչ այն տեսիկ, որ աստղոց ասկային մույս մեր բաժաններում բնական շարունակություն է ելա։ Արդյոք կոմբիդի կործը նույն հրտական ծրակիրը, որ այսում էր բոլոր ասկային բաժանները մեջ կործը էր։ Եվ որուն հիտա հիմնվելով մենք այսօր սերունդներ տված ենք ոչ միայն ասկային նկարակիր ունեցող, այլ նաև մեր ընկերության մեջ իրենց դերը ունեցող, այսին լիբանյան մագարտագիրական միջազգային իրենց հաջողությունները արձանագրած անձեր։ Այսին խոսինք նաև թե կրթական ծրագրի մասին իբրև ծրագիր և թե հայեցի դաստիարակության մասին, որ աշխարհանում մեջ պիտի ճամփվի և հիմնական դարբերությունը գրեթե մյուս բաժաններն ասի է, որ մենք ասկային նկարակրով ծերունդ դիգել ենք։ Անշուշտ որպես բնական շարունակություն ասկային վարժարաններու, ասենք, որ անինչ, որ գգիրարգվի մյուս ասկային վարժարաններու մեջ, բնական է, որ հոն նաև դեղի բիդի ունենա։ Մեզի համար ասկային միացրալ վարժարանը Հայագերդումի գետրոն է, այդ իմաստով կարևոր տերագադարություն ունի, կամ բիդի ունենա, ասենք, մենք ուզենք տեսնել աստղոսը որպես պարոսմա Հայագերդումի մեջ, որ պիտի գարենա իր շուրջ հավաքել բոլորը, բայց միևնույն ժամանակ նաև ինչու չէ օգտակար հանդիսանալ մյուսներում, այդ Լահոս կամ Լիբանանեթուս դպրոցներում, տեսնենք որպես աղբյուրը, որպես ռիսորսմա։ Այդ մեկ, երկրորդ, ուզենք տեսնել այս ասկային վարժարանը որպես մանգավարժական կետրոնը, և մանգավարժական կետրոնը սերով կհասկնանք, թե որևէ որոշում, որևէ աշխատանք, որևէ հանգրվանի և որևէ մագաղտագի վրա այս դպրոցը ներս, պետք է գտնվի նկատի ունենալով մանգավարժական արդի չափանիշը։ Եվ այդ իմաստով, ուրեմն, այդ իմաստով է, որ պետք է ելա, պետք է գտնի յուրահատուկ, պետք է ունենա յուրահատուկ թերը այս գաղութի կյանքերներս։ Գրթական իմաստով անշուշտ որևէ դպրոցի նման պիտի ունենա Լիբանանյան գրթական ծրագիրը, պիտի դասավանդվին այնինչ, որ դասավանդվին այլ վարժարանները ներս, բայց մյուս ասկային վարժարանները դարբերություն որպես երկու այլ ծրագիրներ նաև ունի, ուրեմն, ասենք հայեցի դաստիարակությունը, հայրենակի դական նյութերը և այլն, այդ մեկ ունինք նաև Լիբանանյան գրթական ծրագիրը, բայց նաև ունինք երկու դարբերվաներ։ Առաջինը արհեստից վարժարանն է։ Ուրեմն ունինք ներկայիս արհեստից վարժարանը, բայց այս միացյալ վարժարանը ներս, կամ այդ գարության ներս, կորզելիք արհեստից վարժարանը դարբեր ծրագիրներով պիտի ունենա շինարարական բաժինը, շինարարության մեջ մասնակիցներ պատրաստելու համար և այլն, որին ավելի մանրամասն ընկնանք այս ծրագիրներու մասին զեկուցել, բայց արհեստից վարժարանը հիմնական, ասենք, ծրագիրները մեկն է, որտեղի պիտի ունենա, և վերջապես չորրորդ ծրագիրը, եթե գնանք ասել, այն է, որ միջազգային գրթական ծրագիրը մտեղի գոյություն պիտի ունենա հոն։ Ուրեմն, ինչ կհասկանանք այս ասելով։ Միջազգային գրթական ծրագիրը, որ ուղղված է լա այն աշակերտներում, որոնք հայ են, բայց Լիբանանյան հպատակություն չունին գտնալալ, կամ ունին, ասենք, երկկաղակացիություն, որովհետև Լիբանանյան գրթական համագարկի, ասենք, գրթական համագարկի մեջ և, ասենք, բերական առումով Լիբանանյան գրթական ծրագիրը անհրաժեշտ է, որ որևէ Լիբանանյան գրթական հաստատութենը մեջ ներս դասավանդվի, բայց անգեզատ կարելի է վրան, ասենք, ավելցնել։ Եվ հասարակայն մենք ուզենք այդ ծրագիրը ունենալ, նաև որովհետև այդ մեկը վերջին դարիներում տեսած ենք, որ անհրաժեշտություն դարձած է։ Այսինքն այդ գրթական ծրագիրը միջազգայինով հայերենի նյութերը պիտի չդասավանդվին հոն։ Չէ, դրությունը ինչպես է եք չմիտավում։ Ընդհանրապես, ուրեմն, զանազան, ասենք, մոդելներ կան միջազգային, ասենք, բանի ծրագիրներու մեջ, ուրեմն, այնպիսի մոդելիմը կփորձենք երթալ, ուր պետք եղած, ասենք, պետք եղած ճիշտ, ուրեմն, flexibility-ն ունենանք, որպեսզի
ժգունություն ունենանք, որպեսզի գարնանք նաև ներառել ցենք հայերենը եւ մեզի համար առաջնագարկը ասկային վարժարան որպես դիբար հայու եւ դիբար մարդու պատրաստությունը մեր դեսլագանին մեջ է որ ասկային վարժարանի նման եւ այնպես որ գնալ մենք չենք գնալ զանց արնել եւ չենք ուզել զանց արնել ուրեմն հայերի դաստիարակությունը եւ հայերենի դաղան միտերը նկատի ունենալով որ դարիները իբր ասկային վարժարաններ ու պատրաստող ճամոդի մեջ են գործեն ինչ բնական ընթացք ունի եւ շարունակ են իրենց գործընթացը հիմա հավանաբար նոր վարժարանի գոյությունը եւ պատվարժաններն այդ փոքր վարժարաններն ու իսկ վարժարաններն համփոխանցումը ծևովը նորություն է մեզի։ Խնդրեմ անդրադառնանք ասկետին։ Ինչպես պիտի լա աշակերտներու փոխանցումը նույն վարժարաններ եւ արդյոք այս նոր վարժարանի մեջ ալ պիտի գործի եւ սկսվում պիտի դառնա այդ բանը որ ոչ մեկ հայ աշակերտ նույնական նեղ պայմաններով բերումով դուրս պիտի գնա վարժարաններ։ Ուրեմն անցման գործընթացը, ասենք եթե այսպես կգնանք, ոչ էլ անցման գործընթացը արդեն իսկ սկսած է։ Սկսանք, ասենք, օրինավոր գերբով կամ եթե այդպես ասենք, անցյալ տարի, երբ դժվարակույն բարական ունեինք ասկային ապկարյան վարժարանն էր, որովհետև ֆրանսական տեղում ուներ և մենք ասկային միացյալ վարժարանի մեջ ֆրանսական տեղում նախատեսած չէինք։ Ուրեմն այդ բարակային հոն անցման գործընթացը սկսան, ուրեմն այս դարաշրջանին արդեն գաննավոր գերբով գտասավանդվի անգլերեն և գարկ մնյութեր ասկային ապկարյան վարժարանին ես, օրինակի համար գիտությունը, թվապահանջությունը, որոնք նախապես անգլերենով ներողջում, ֆրանսերենով դասավանդված են, գամաց-գամաց այդ բանին մեջ ենք, որ այս տարի կիչմը և երկրորդ տարի կիչմը ավելի, ուրեմն անգլերենով էլ լավ, որպեսզի երբ աշակերտները փոխանցվին ասկայան միացյալ վարժարան, ոչ մեկ դժվարություն ունենան։ Ուրեմն այս մեկը, այդ կեզատ, ուրեմն ծնողներու հետ աշխատանքները հոն սկսած էին, միշտ ասկայան վարժարաններու բարակային, գամաց-գամաց այս դարաշրջանին և կալ դարաշրջանին սկիզբ է, որ հոն աշխատանքները պիտի գադարվին։ Մենք վերջերս ունեցանք այցելություններու շարքն, օրինակ ասկայան վարժարաններու աշակերտներ այցելեցին իրենց ճագերտներու մեջ նոր դպրոցը և ծանոթացան և այլն։ Խանդավառությունը մեծ է, ընդհանրապես ծնողներու մոտ, ընդհանրապես աշակերտներու մոտ այդ խանդավառությունը կա և ճիշտ է, որ այդպես է լավ, որովհետև այս վերջավորության ժողովրդին կպատկանի։ Դպրոց մնա, որ ասկային հաստատություն մնա, ասկային վարժարան մնա, բոլորին կպատկանի, Վուրճամուդի ժողովուրդին, նաև Վուրճամուդենտուս ժողովուրդին, այս է ընդհանրապես գործընթացը, ուրեմն հանցնախումբը կազմված է, ուրեմն բաղկացած այն դպրոցներու, ասենք, դնորենները, այդ դպրոցները, որոնք, ասենք, պիտի միանան ասկայան միացյալ վարժարանի, ուրեմն այդ դնորենները և ուսումնական խորհուրդի անդամները բաղկացած հանցնախումբը մնա, որոնք կձևակերպեն այս գործընթացը, որպեսզի ամենան լավ, ամենան հեզասախ գերբով ընտանա և 2016-17-ին սկսինք դեպի միացյալ վարժարան ուղել մեր հայացքը։ Իսկ կալով ձեր հարցումին նյութական իմաստով ինչ գրնաբադահիլ, նախ կուզեմ հստակացնել, որ այս վարժարանը աշակերտներ պիտի չպերի երկինք են։ Այս վարժարանը, ինչպես որ քիչ առաջ խոսքից մեր ճոսի, որպես բնական շարունակություն եղած է, որպեսի մեր աշակերտները կան և ավելի լավ, ուրեմն ավելի լավ պայմաններու մեջ ստանան իրենց ուսումը և դասիարակությունը։ Ուրեմն այդ առումով բոլորին համար է, անոնք որոնք նյութական դժվարություններ ունին, բնական է, որ պիտի դրվի գրտանը բարձ, օրին գտնանք, այսինքն թե մանրամասնություններ են ասոնք, բայց օրին անշուշտ պիտի չմնա, այսին պիտի գարենա թիմել և ստանալ նյութական օժանդակություն կամ գրտանը բաս։ Այս անոնք, որոնք գրնան վճարել, արդեն գրնան վճարել, այսինքն նորեն գուզեմ ասեմ, բան մեզի համար ընկերային արտահայտությունը կարևոր է և այս դպրոցը բոլորին համար է, ասկի բոլոր ասենք զավակներուն համար է։ Այս արդյունքը ձեր հոսքը, ձեր պատմամբ ուղղել է այդ ծնողներուն,
անոնք, որոնք հայկական բաժանի մեջ են, արդեն դրան ծավալը եւ բնականաբար պետք է փոխանցվի հոն եւ թե այդ ծնողներուն, որոնք օտար բաժաններ գնահատեն, որովհետեւ դերևս իրենց համ ուսումով ավելի բարձր մակարդակ են կամ ավելի լավ գործի։ Ձերքոչ զույգ ուղղությունները։ Ես պիտի ասեմ, դերբանկնինգ այս ասկայան միացյալ վարժարանին, այս մեր բոլորին դպրոցն է, մեր զավակներուն համար է, մեր աբակային համար է, թե նյութաբես, թե պարոյաբես պետք է աջակցինք, մեգուն չբատկանիր, այս անձնական դպրոց մեջ է, անձնական ասենք մեգումը կամ ընկերությամը կամ պայմը բատկանող բան չէ, ասկային հաստատությունը է։ Եվ ինչպես որոքիչ առաջ ասինք, մանգավարժական արդի վերջին չապանիշներու հիման վրա է, որ ուրեմն այս դպրոցը ոտքի ել է։ Ալա այդ մեկը գարույցի իմաստով, ալա գրտական իր ձրակիրներում ուսարավ։ Անդես որ երկու ուղություններով, ալա այդ հաշագերտները, որոնք գաճախեն ասկային վարժարան կամ անոնք, որոնք չեն հաճախել ասկային վարժարան կամ օդար ասենք վարժարաններում մեջ են, լավ բիրի լավ, որ դեսնեն այս դպրոցը որպես իրենց դպրոցը, իրենց զավակներուն աբակայի ասենք գրտական դարտնոցը։ Շնորհակալ ենք դոկտոր Յակոբ Հարցազրոյց համար, հավանաբարասի վերջին դիջելա մեր դեսակցությունները բիգետնին, որպես աս բաժանի մասին ավելի իրազեկ դարձնենք մեր հանրային գարձիկը և մենք ամեր գարգին մեծ ուտանք։ Շնորհակալություն ձեր ժամանակին համար։